Ընդհանուր տարածքը, որ մտադիր ենք կանաչապատել 10 հեկտար է, սա հիշողության, երախտագիտության մի անտառ, մի պուրակ պետք է դառնա մեր քաղաքում, ու վստահ եմ, որ բոլոր մասնակիցները այսօրվա այդ զգացումը սրտներում են մասնակցել այսօրվա միջոցառմանը։ Այս անգամ որոշեցինք Եռաբլուրում համագործակցել պաշտպանության նախարարության հետ, մոտավորապես 200-300 պաշտպանության նախարարության աշխատակիցը, ինչպես նաև մենք ենք բերել մեր կամավորներին, տնկում ենք այստեղ այդ դպրոցի հետ, Արեգնազան դպրոցի հետ, այսօրվա միջոցառումը սա է, մենք պիտի տնկենք Հացենի, Բարդի, Կեչի եւ փաստորեն կանաչապատենք Եռաբլուրը, շատ խորհրդանշական է իհարկե, պետք է արմատակալենք եւ ոչ միայն ծառտրամադրենք, այլ մաքուր օդ, մաքուր մտածելակերպ, կանաչ մտածելակերպ։